Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է նոյեմբերի 11-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Տեսանյութի ավարտին կլինի նոյեմբերի 11-ին ծնվածների մասին հակիրճ տեղեկատվություն։ Հարգելի խոյեր, ձեզ համար ուրախ օր է այսօր, կարող եք նույնիսկ զուգընկեր գտնել ձեզ համար, նոր ծանոթություններ ունենալ, որը ձեզ շատ կուրախացնի։ Դա կլինի այն մարդը, ում հետ կանցկացնեք ձեր ողջ կյանքը։ Ընտանիքում ավելի նուրբ եղեք, մի վիրավորեք և խոսքեր ասեք ձեր սիրելիների դեմքին։ Ձեր այդ վիրավորանքները շատ երկար կհիշեն։ Օրվա կարևոր ժամը 16:15-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը կարմիրը, բայց բոսորագույն կարմիրը։ Ձեր շրջապատը կարծես թե ձեզ շփոթմունքի մեջ է գցում, ասելով, որ ձեր զուգընկերը ձեզ դավաճանում է։ Կարիք չկա լսելու իրանց։ Հնարավոր է, որ դա նրանց երևակայությունն է։ Ձեր երջանկությունը շատերին դուր չի գալիս։ Ձեր ընկերները, նաև գործընկերները կարող են ձեզ հետաքրքիր նախագիծ առաջարկել, որը հետագայում ձեզ բավականին եկամուտներ կբերի։ Եթե աշխատում եք ինչ-որ մեկի ձեռքի տակ, ապա ժամանակն է սեփական բիզնես հիմնելու մասին մտածեք։ Եվ անկախանաք, ոմանք գումար կծախսեն ճանապարհորդության հետ կապված։ Կարծես թե ձեր ծախսերն ավելանում են և դա ձեզ սկսում է անհանգստացնել։ Հարգելի ցուլեր, այսօր կփորձեք միանգամից մի քանի բան անել։ Դա լավ ավարտ չի ունենա։ Որոշ բաներ կմնան անավարտ։ Պետք չէ շտապել, կազմեք որևիցե պլան, հետո նոր արեք։ Ոմանք կարող է գնան երկար սպասված ճանապարհորդության։ Ձեր զուգընկերոջ հետ, նաև ընտանիքի անդամների հետ։ Օրվա կարևոր ժամը առավոտյան 10-ից մինչև 11:15 րոպեն է, իսկ գույնը կանաչը։ Սիրային հարցերում առավոտը մինչև ճաշը, մինչև նաև ցերեկ, կարող եք շատ նոր հետաքրքիր հանդիպում ունենալ։ Ձեր սիրելին պատրաստ է անել այն ամենը, ինչը որ ձեզ դուր է գալիս, ձեզ դուր գալու համար։ Կունենաք այսօր որոշ ծախսեր, որոնք որ չէիք սպասում։ Փորձեք խնայել մի փոքր գումար, որովհետև այսօր հենց ֆինանսապես այդքան էլ լավոր չէ։ Եվ եթե հաջողություններ եք ունենում, ապա ոչ ոքի մի պատմեք ձեր ֆինանսական հաջողությունների մասին։ Ձեր բախտը կարող է ձեզ երես թեքել։ Ոմանք աշխատավայրում կարող են բախում ունենալ գործընկերների հետ։ Եթե ոմանք կան, որ չեն կարողանում իրենց լեզուն իրենց ատամների արանքը պահել, ապա դուք ինքներդ այնպես արեք, որ փակեք իրենց բերանը։ Հարգելի եկվորյակներ, այսօր ինչ-որ մի բան տեղի կունենա ձեզ հետ, որ հետևանքները կարող եք ունենալ ապագայում։ Այն, ինչ որ դուք ցանկանում եք, դա վատ բան չէ, լավ բան է։ Ոմանք կարող են իրենց ընտանիքին ֆինանսապես օգնել։ Միայն մի մտեք արկածների մեջ, վեճերի մեջ նույնպես։ Եթե վստահեք, որ ինչ-որ մի տեղ ներդրում կատարելուց գումար չեք կորցնի, ապա ներդրեք։ Եվ ընդունեք առաջարկը, ինչ առաջարկ, որ այսօր կստանաք։ Ձեր օրվա կարևոր ժամը, այդքան էլ կարևոր ժամ չունեք, միայն կեսօրվա ցանկացած ժամ իդեալական է, միայն կեսօրվա ընթացքում, և կարող եք հագնել արծաթ երանգը։ Սիրային հարցերում կարծես թե պետք է ընտրեք երկու հոգուց որևիցե մեկին։ Ձեր սիրտը կօգնի ձեզ ընտրություն կատարել և ճիշտ ընտրություն։ Համենայն դեպս պետք է ընտրություն կատարեք այն մարդուն, ում որ վստահում եք և կայուն է իրար հետ և պաշտպանված եք զգում ձեզ։ Նա երբեք ձեզ չի հուսահատեցնի։ Աշխատանքի հետ կապված կկարողանաք լուծել ցանկացած խնդիր, ցանկացած աշխատանք։ Եթե պատվերներ ունեք, ավելի ոգեշնչված կանեք։ Ոմանց համար լավ կլինի, որ գրանցվեք խորացված վերապատրաստման դասընթացների։ Թվում է, թե ձեր գործերը կանգ են առած սառել են, բայց այդպես չէ, շատ շուտով կստանաք պտուղները։ Ոմանց կփորձեն այսօր խաբել, նաև մոլորեցնել ձեզ։ Մի գայթակղվեք իրենց ասասներով։ Ոմանք այսօր մեծ գնումներ կանեն, բայց դա դուր չի գա ձեր ընտանիքի մյուս անդամներին։ Հարգելի խեցգետիններ, այսօր արդյունավետ աշխատանքի օր է ձեզ համար։ Անկեղծ և բաց եղեք ձեր տնորենի հետ, անգամ եթե ինչ-որ խնդիրներ կան կապված աշխատանքի հետ։ Օրվա կարևոր ժամը 16:00-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Ոմանք շատ լավ շահավետ առաջարկներ կստանան։ Սիրային հարցերում մի քիչ հակասություններ կարող են լինել, հնարավոր է նաև քաոս սկսվի առավոտյան և կտևի մինչև ուշ երեկո։ Եվ աշխատանքում, և ընտանիքում մի փոքր խառը օր է։ Պետք է գոյատևեք այս շրջանը։ Հետո արդեն նորից կարգ ու կանոն կլինի և ընտանիքում, և ձեր գործերում։
Ոմանք կարող է ճանապարհորդության գնան, որտեղ էլ կհանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Ովքեր որ աշխատում են միասին, ապա ռոմանտիկ զգացմունքներ կհաղորդեք մեկդ մյուսին։ Աշխատանքի վայրում հնարավոր է, որ ինչ-որ մեկը փորձի սադրել ձեզ և իբրև թե ձեզանից նեղացել է։ Եվ զգուշ եղեք, այսօր խաբեության հավանականությունը շատ մեծ է։ Վերջերս ձեզ մոտ կարծես թե ֆինանսական խնդիրներ կային, հիմա քիչ-քիչ նրանք կարող են լուծվել արդեն։ Հարգելի առուցներ, դուք արդեն հոգնել եք փոքր անախորժություններից թե տանը, թե աշխատավայրում։ Մի սպասեք, որ ինչ-որ մեկը ձեր փոխարեն կշտկի ամեն ինչ, փորձեք անմիջապես շտկել իրավիճակը։ Եթե ոչ, ապա մի քիչ երկար կտևի այդ պրոցեսը։ Եվ այդպիսով էլ հնարավոր են անախորժություններ աշխատավայրում և ֆինանսական կորուստներ։ Ովքեր միայնակ են, դեռ կարծես թե այսօր սեր գտնելու հույս պետք է չունենաք, որովհետև չկա այսօր։ Հորիզոնում ոչ մեկ չկա։ Ձեր հոգու մեջ միայն անցյալի հիշողություններ են, դրա համար էլ տեղ չկա նորերի համար։ Բայց դա վաղուց անցել է, պետք է ուղղակի բաց թողնեք այն։ Ավելի հաճախ այցելեք մարդաշատ վայրեր, գնացեք թատրոն, կինո, ցուցահանդեսներ, հանդիպեք նոր մարդկանց։ Եվ այդպիսով արդեն կարող եք գտնել որևիցե մեկին, ով կստիպի սիրել ձեզ և ձեր սրտին ուժեղ բաբախել։ Եթե դուք ունեք արդեն սիրելի, ապա ձեր շրջապատում կան թունավոր օձեր, ովքեր որ կարող են խանգարել, այնպես որ պաշտպանեք ձեր հարաբերությունները։ Աշխատավայրում մարդիկ կան, ովքեր որ չեն ցանկանում, որ դուք աշխատեք այնտեղ, ձեր սաբոտաժի են ենթարկում։ Հետևեք ձեր համակարգչին, պաշտպանեք այն, ցանկացած նաև աշխատանք, չգիտեմ, կոդեր դրեք։ Լավ կլինի այսօր զբաղվեք սոցիալական աշխատանքով, նաև բարեգործությամբ։ Ոմանք նոր նախագծեր կունենան, որոնք ցանկանան իրականացնել։ Եվ բավականին շատ շահույթ կունենաք։ Ընդլայնեք ձեր ընկերների շրջանակը։ Նաև կարող եք ձեր սիրելիի հետ որևիցե գործ սկսել։ Աշխատանքի շնորհիվ դուք կհասնեք ձեր ցանկալի արդյունքի։ Հարկավոր չէ այսօր ապառիկ որևիցե բան գնել։ Բավականին շատ եղեք մաքուր օդում, շատ մարզվեք նաև։ Այդպես կբարելավեք և ձեր տրամադրությունը, և նաև ձեր առողջությունը։ Հարգելի կույսեր, շատ շուտով ձեզ ճանապարհորդություն է սպասվում, բայց դա կարող է լինել անբարենպաստ, այդքան էլ խորուրդ չի տրվում։ Հնարավորության դեպքում խուսափեք, նույնիսկ քաղաքից դուրս ճանապարհորդելու համար։ Օրը իդեալական է, որպեսզի զբաղվեք տան գործերով, մաքրելով և այլն։ Այսօրվա երազները կարող են նաև մարգարեական լինեն։ Փորձեք հիշել, թե ինչ եք տեսել։ Եթե կտեսնեք կռիվ, սիրելիի հետ վեճ, ապա դա դեպի բարեկեցությունը, մի անհանգստացեք։ Մոռացեք ձեր անցյալը, կարծես թե այսօր շատ կհիշեք դրա մասին։ Օրվա ընթացքում զերծ մնացեք վեճերից, որոնք կարող են ձեզ և ձեր ընտանիքին վարկաբեկել։ Ձեր օրվա կարևոր ժամը 17-15-ից մինչև 16-30-ից մինչև 17-15 րոպեն է, իսկ գույնը կանաչը։ Սիրային հարցերում ոմանք նոր ծանոթություն կունենան, բայց ոչ այսօր։ Առայժմ միայն կարող եք զբաղվել ձեր գործերով։ Ոմանք սիրահարվեն այսօր և դա կլինի սեր առաջին հայացքից։ Իսկ այդ հանդիպումը դա մի որոշ ժամանակ հետո կարող է լինել։ Կարող եք հանդիպել ձեր երազանքների մարդուն։ Աշխատանքի վայրում, եթե ձեր գաղափարներն եք փորձում դիմացինին ստիպել կամ նաև ասել, ապա հնարավոր է, որ չընդունեն այն։ Եթե ցանկանում եք դա լսելի դարձնել, ապա պետք է համառեք։ Այդպես հեշտ մի հուսահատվեք և ձեռքերը մի վայր գցեք։ Բավականին շատ աշխատանք կունենաք և խորասուզված կլինեք ձեր աշխատանքի մեջ։ Ոմանք առաջարկ կստանան, որպեսզի տեղափոխվեն այլ ընկերությունում աշխատելու համար։ Նախքան որոշում կայացնելը, խոսեք ձեր ընկերների և ընտանիքի հետ միասին։ Ոմանք բավականին շատ ծախսեր կանեն որևիցե շքեղ բաների վրա, բայց կարծես թե այսօր դա ձեզ այդքան էլ անհրաժեշտ չէ։ Հետագայում արդեն կզղջակ դրա համար։ Հարգելի կշարքներ, եթե որոշ մարդկանց խոստումներ եք տվել, ապա այսօր այն կատարելու ժամանակն է, որովհետև դուք ինքներդ ձեզ ներսից արդեն կրծում եք։ Անհանգիստ եք այդ հարցի շուրջ։ Եղեք խնայող, շատ գումար մի ծախսեք։ Օգնեք ձեր հարազատներին կամ նաև ընկերներին, իրենք կարող են հայտնվել ֆինանսական ծանր վիճակում։
Զերծ մնացեք ճանապարհորդություններից, նաև քաղաքից դուրս մի գնացեք։ Եվ եթե մեքենա եք վարում, շատ ուրախալի եղեք։ Օրը նաև կանցկացնեք ձեզ համար շատ կարևոր մարդկանց հետ։ Սիրային հարաբերություններում կարող եք որոշակի սառնություն զգալ դիմացինից։ Դրանում ոչ մի վատ բան մի փնտրեք։ Դուք եղեք համբերատար, խանդի տեսարաններ մի արեք, եւ ձեր հարաբերությունները կբարելավվեն։ Ոմանք նոր ծանոթություն կունենան, սկզբում կլինեք լավ ընկերներ, հետո նորը արդեն դա կաճի մեկ այլ հարաբերությունների։ Եթե ձեր ֆինանսական վիճակը կամ ձեր հաջողությունները համեմատում եք որևիցե մարդկանց հետ, ապա ոչ մեկի հետ մի համեմատվեք, ոչ նախանձեք, ոչ համեմատվեք։ Նրանցից շատերը տարիներ շարունակ աշխատել են իրենց հաջողությանը հասնելու համար։ Դա ձեզանից առաջ էր, դուք էլ պետք է այդքան աշխատեք, որպեսզի հասնեք հաջողության։ Դուք կունենաք բարեկեցություն, պարզապես մի փոքր սպասեք։ Ձեր աշխատավայրում ձեր գործընկերն է ձևացնում այն, որ ձեր ընկերներն են, բայց իրականում ձեր մեջքի ետևում ինչ-որ բաներ են անում ձեր հանդեպ։ Ոմանք այսօր որևիցե վճարում կկատարեն իրենց երեխաների ուսման համար, ոմանք էլ թոշակի կանցնեն։ Հարգելի կարիչներ, ձեզ համար օրը շատ արագ կանցնի, առավոտյան շատ լավ նորություններ կստանաք։ Աշխատանքային օրվա ընթացքում սպասեք նոր ծանոթության, որն արմատապես կփոխի ձեր վերաբերմունքը որոշակի մարդկանց և իրերի նկատմամբ։ Երեկոն կանցկացնեք ձեր ընկերների շրջապատում, ովքեր սպասում էին, որպեսի վարկը հաստատեն, ապա դրական պատասխաններ կստանաք։ Օրվա կարևոր ժամերը 13:00-ից մինչև 15:30 րոպեն է, և գույնը վարդագույնը։ Սիրային հարցերում բավականին շատ կշփվեք դիմացինի հետ և ձեզ սպասվում են նոր հետաքրքիր հանդիպումներ։ Ուշ երեկոյան շատ լավ նորություն կստանաք։ Եթե ընտանիք ունեք, լավ կլինի, որ ընտանիքի հետ անցկացնեք օրը։ Ոմանք էլ մենության մեջ պարզապես կզբաղվեն տնային գործերով։ Օրվա ընթացքում մի քանի գայթակղիչ առաջարկներ կստանաք աշխատանքի վերաբերյալ։ Միշտապեք որոշում կայացնել։ Ավելի լավ է հիմա նոր բաներ մի սկսեք։ Սկսեք գումար խնայել։ Եվ այդպես բավականին գումար կհավաքեք, եթե իհարկե ցանկանում եք ձեր սիրելիին նվեր գնել։ Մարդիկ կլինեն աշխատանքի վայրում, որ ձեզ կարող են մոլորեցնել եսասիրական պատճառներով։ Հնարավոր է, որ դուք չզգաք դա, շատ ուրախալի եղեք։ Ոմանց ընտանիքում ծախսերը շատացել են, և դա ձեզ նյարդայնացնում է։ Պարզապես ճիշտ կառավարեք ձեր ֆինանսները։ Հարգելի աղեղնավորներ, օրը շատ աննկատ կացնի ձեզ համար։ Պետք է պլանավորեք, որ կարողանաք անել։ Ժամանակ չեք ունենա անգամ շունչ քաշելու համար։ Ոմանք կարող են հայտնվել դժվարին իրավիճակում, որը ձեզ կարող է շփոթության մեջ գցել։ Օրվա կարևոր ժամը 15:30 րոպեից մինչև 18:00-ն է, իսկ գույնը նարնջագույնը։ Սիրային հարցերում ոմանք կանգնած են ընտրության առջև, կարող է ձեզ առաջարկություն են արել, և դուք մտածում եք, որքան շուտ կատարեք ձեր ընտրությունը, այնքան ավելի լավ։ Ձեր հարաբերությունները կառաջացնեն ուրիշների նախանձը։ Կարող են, ովքեր միայնակ են, կարող են հանդիպել պատահական, շատ հետաքրքիր և գրավիչ մարդու։ Աշխատանքի հետ կապված անպայման, եթե պատվերով եք աշխատում, վերցրեք կանխավճար, որովհետև առանց կանխավճարի ոչինչ մի սկսեք, քանի որ կարող են ձեզ խաբել և չվճարել ձեր կատարած աշխատանքի համար։ Ավելի քիչ վստահեք մարդկանց, ավելի շատ գնահատեք ինքներդ ձեզ և ձեր աշխատանքը։ Շատ լավ ժամանակ է փաստաթղթերը կարգի բերելու համար։ Եվ եթե պետք է պայմանագիր ստորագրեք, ապա ուշադիր կարդացեք այն յուրաքանչյուր կետը, հետո նոր ստորագրեք։ Ովքեր որ բիզնես ունեն, հնարավոր են չնչին անհաջողություններ, բայց ձեզանից է կախված այդ հաջողությունները կթողնեք, մնան և խանգարեն ձեր բիզնեսին, թե ոչ։ Հարգելի այցեղջուրներ, եթե այսօր ինչ-որ մեկին ինչ-որ բան եք հանձնարարել, որ ինքը անի, ապա դադարեք անհանգստանալ, թե նա գլուխ կհանի դրանից, թե ոչ։ Նույնիսկ եթե նա չհամապատասխանի ժամկետին կամ չկատարի ձեր հրահանգները, ինչպես որ ասում են, աշխարհը չի փլուզվի, կարող եք գտնել մեկ այլ կատարող կամ արեք ինքներդ դա։ Ձեր ընտանիքում ամեն ինչ չէ, որ հարթ է ընթանում, եղեք համբերատար և ամեն ինչ կստացվի։ Հիանալի հնարավորություն կունենաք ձեր հարաբերությունները վերականգնելու այն մարդկանց հետ, որոնց որ վաղուց չեք տեսել։ Օրվա կարևոր ժամերը 16:30-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Ոմանք այսօր կսիրահարվեն, բայց ոչ ոքի մի պատմեք, այդ ծանոթությունը բավականին երկար կտևի։ Օրը շատ հարմար է, հագուստ,
կահույք եւ կենցաղային իրեր գնելու համար։ Կարող է գնել այն նաեւ զեղչերով։ Ոմանք հակառակորդներ ունեն եւ հնարավոր է այսօր դժվար ժամանակներ առաջացնեն ձեզ համար դժվար պահեր։ Դուք մի անհանգստացեք եւ շարունակեք ձեր աշխատանքը։ Եվ ոմանք էլ շուտով կպարգևատրվեն։ Հարգելի ջրհոսներ, եթե ուզում եք ձեր աշխատանքում առաջ գնալ, ապա ամեն ինչ քիչ-քիչ արեք։ Ավելի դանդաղ արեք, դանդաղ գնացեք առաջ, քանի որ կարող եք ամեն ինչ կորցնել։ Ուշադիր եղեք մանրուքների նկատմամբ։ Եվ ստուգեք նրանց, ում հետ որ գործ ունեք։ Ոչ բոլորին այսօր վստահեք։ Հատկապես այն մարդկանց, ովքեր որ նախանձում են ձեզ։ Օրվա կարևոր ժամը 15:00-ից մինչև 17:00-ն է, իսկ գույնը կարմիր է։ Սիրային հարցերում չմտածված քայլեր մի արեք։ Բացառեք նոր ծանոթությունները եւ ժամադրության մի գնացեք։ Կարող են ձեզ խաբել, դժգոհ լինեք նաեւ հիասթափված։ Ավելի լավ է ուշադրություն դարձնեք ձեր աշխատանքին։ Ովքեր որ առևտրով եք զբաղվում, շատ հաջողակ կլինի, բավականին շատ շահույթներ կունենաք։ Դա կարող եք վաստակել ինչ-որ օրիգինալ մեթոդներով։ Ձեր հակառակորդները, ձեր աշխատակիցները կարող են այսօր ձեզ վատ դրության մեջ դնել։ Զգուշ եղեք իրենց գործողությունների նկատմամբ։ Ձեր մրցակիցները հնարավորություն են փնտրում ձեզ տապալելու համար։ Այսօր հնարավոր է, որ նրանց հաջողվի դա անել, ուշադիր եղեք։ Ոմանք կարող են շատ շահավետ պաշտոն ստանալ։ Ոմանք կարող են մասնակցել բացօթյա խաղերին կամ ինչ-որ միջոցառումների, եւ ձեր աշխատավարձից կարող են պահումներ անել։ Նախկինում ինչ-որ մի բան եք արել, դրա տեղը կարող են հանել։ Հարգելի ձկներ, այսօր պետք է շատ աշխատեք եւ կարգավորեք ձեր բոլոր գործերը։ Ոչինչ մի հետաձգեք վաղվա համար։ Ովքեր քրոնիկական հիվանդություններ ունեն, հնարավոր է սրացումներ, նաեւ գումար կորցնելու հնարավորություն կա, հավանականություն կա, ուշադիր եղեք։ Ընտանիքում նաև հնարավոր են հարազատների կամ ընտանի կենդանիների հիվանդություն։ Երեկոյան մի քիչ լարված կլինեք, ավելի լավ է անցկացրեք տանը։ Ոմանք բավականին ուժգին սիրահարվել են եւ չգիտես ինչու դժվարությունների մեջ եք ընկել։ Եթե հարաբերություններում խնդիրներ կային, ապա հիմա արդեն գալիս է այն շրջան, որ կկարողանան ամեն ինչ։ Եթե կոնֆլիկտներ կլինեն կամ հիասթափություն, դա միայն գալիս է ձեզանից, կախված է միայն ձեզանից։ Պետք է կարողանաք կառավարել ձեր զգացմունքներն ու էմոցիաները, այլապես այդ ամենը կարող է փչացնել ձեր ողջ կյանքը։ Ովքեր մասնակցելու են իրենց ընկերական հավաքին կամ միջոցառմանը, կարող եք այնտեղ հանդիպել ձեր երկրորդ կեսին։ Աշխատանքի հետ կապված այն, ինչ պատրաստվում եք անել մոտ ապագայում, եթե դա վերաբերվում է ֆինանսներին եւ շահույթին, ապա հաջող կլինի։ Դուք բավականին շատ ուժեղ ինտուիցիա ունեք։ Այն մարդիկ, ում հետ որ դուք չեք շփվում, ցանկանում են ձեզ հետևից թիկունքից ոնց որ հարվածել։ Ովքեր որ նախանձում են ձեր հաջողությանը, կարող են փորձել տապալել ձեզ։ Ոմանք կարող են շրջել առևտրի կենտրոնում, նաեւ մեքենաների արգուվաճառքի կենտրոնում։ Ոմանք կարող են հող գնել նաեւ անշարժ գույք։ Ձեզ ֆինանսական բարեկեցություն է սպասվում, ոչ հիմա, բայց հետո սպասվում է։ Այսքանը առաջին մասի համար, իսկ հիմա ովքեր որ ծնվել են նոյեմբերի 11-ին, ինչպիսին են իրենք լինելու կամ ինչպիսին եք։ Կենթանակերպի նշանը կրկին կարիճ, տարը ջուր։ Ուժեղ կողմերը պատասխանատու են, նվիրված, հուսալի, իսկ թույլ կողմերը ավելի քիչ ինքնավստահ են, նաև չափից, չափից ավելի ինքնավստահ են, հպարտ, վրեժ խնդիր են լինում եւ շատ են էմոցիոնալ։ Կանայք վրեժ խնդիր են սիրում լինել, իմաստ ունեն եւ բանականությունը շատ զարգացած է։ Տղամարդիկ սիրում են հեղինակությունը, եսասիրությունը եւ նրբագեղեն։ Այդ օրվա ծնվածները արդյունավետ աշխատողներ են։ Բարդ խնդիրներ լուծելու ունակություններ ունեն։ Նրանք գիտեն, թե ինչպես պատասխանատվություն կրել արդյունքի համար։ Չափից շատ են ինքնավստահ եւ հպարտ։ Կանայք ավելի շատ լինում են վրիժառու, զգացմունքային եւ կրքոտ։ Իրենք չափազանց իմաստ ունեն, խելացի եւ դառնում են մեծ մտավորականներ։ Նրանք իրենց ողջ կյանքը ծախսում են իրենց ինքնազարգացման վրա, թե հոգեվոր, թե մտավոր։ Նրանք լավ զրուցակիցներ են, նրանց հետ լինելը միշտ հետաքրքիր է եւ ոչ ձանձրալի։ Նրանք շատ հեշտ են ճանաչում մարդկանց եւ կապ հաստատում նրանց հետ։ Սիրում են ուշադրություն գրավել, հատկապես եթե դիմացին է տղամարդը։
Տղամարդիկ էլեգանտ են, խելացի, իմաստուն և գեղեցիկ։ Նրանք գիտեն իրենց արժեքը և հասկանում են, թե ինչի են ընդունակ։ Նրանք ամուր, պողպատե բնավորություն ունեն։ Նրանք դրսից շատ փակ, անզգամ, սառը տղամարդկանց տպավորություն են թողնում։ Շատ լավ են հմայում կանանց և շատ քաղաքավարի են։ Սիրային հարաբերություններում նրանք կարող են լինել եսասեր, տիրող բռնակալներ։ Նրանց տրամադրությունը փոփոխական է։ Դա ինչ-որ բանից կախված չէ։ Իրենց կողքի կինը պետք է լինի սեքսուալ գրավիչ կին։ Եվ իհարկե հոգեպես զարգացած տիկին։ Նոյեմբերի 11-ի ծնվածները բարինպաստ է իրենց ամուսնությունը, համատեղելի են ձկների, աճեղջյուրի, գույսերի, խոերի և խեզգետնի հետ։ Եվ ոչ համատեղելի են ջրհոսների և կշարքների հետ։ Այսքանը սիրելին ես, ձեզ լավ օր եմ մաղթում։